Ռիսկեր չկան։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պատասխանն է թրիփի վերաբերյալ մեր հարցին։ Թրիփի իրագործման դեպքում ճանապարհաշինական ամբողջ բլոկը ՏԿ նախարարության պատասխանատվության ներքո է լինելու արդյոք։ Առանձնացրել եք կոնկրետ ռիսկեր։ Մենք ռիսկեր չենք տեսնում այդ նախագծի իրականացման համար եւ եթե նույնիսկ որոշակի ռիսկեր լինեն, դրանք կառավարելի ռիսկեր կլինեն։ Նախարարը չանդրադարձավ մեր այն հարցին, թե ինչպես են պատկերացնում Հայաստանի ներգրավվածության արդյունավետ մոդելը նոր խոշոր ծրագրում թրիփում, որպեսզի դրանք ունենան չափելի արդյունք եւ ժամկետներ։ Ճանապարհները անտանելի քանդված էր, ինչ որ ջրատարներ էին զուգահեռ քաշում, սա խառնվեց իրար, հետո անձրևները, այլ դրանքային ճանապարհ կար, որը ցեխող էր, հիմա որոշ չափով գոնե լավ է, որ վերին կարմիրից ճանապարհը սարքված է, բայց դեռևս վերջնական, որ արդեն լրիվ վերջնական 100%-ով սարքված է, չգիտենք երբ կլինի։ Բողոքը փոխանցել ենք նախարարին, հարցրել որտեղ է որակյալ ասֆալտը, ճանապարհը։ Ի պատասխան Խուդատյանն ասաց, քաղաքացիները գոհ են իրենց կառուցած ճանապարհներից։ Քաղաքացիների դժգոհությունը կարծում եմ կապված է չկառուցված ճանապարհների մասով, որտեղ Հայաստանի Հանրապետության ճանապարհային ցանցը շատ ավելի երկար է, քան իմ նշած 5000 կիլոմետրը, բայց ուրախությամբ կուզեմ արձանագրել, որ մենք եւ պետական համաֆինանսավորման ծրագրով եւ պետբյուջեի միջոցներով ենք աշխատանքներ իրականացնում ճանապարհներին եւ հույս ունեմ եւ վստահ եմ, որ Հայաստանի քաղաքացիների համար այդ փոփոխությունները ակնհայտ են, ակնառու են, հաճելի են։ 2025 թվականին 61 միլիարդ դրամի աշխատանք է կատարել գերատեսչությունը, հիմնականում ճանապարհների կառուցման եւ վերակառուցման ուղղությամբ։ Մինչդեռ արդյունքը գոհացնող չէ, նշում է զրուցակիցս, որ Տավուշի մարզից է։ Տեղափոխություններն է հիմնական խնդիրը, որ դժվարացնում է։ Ասուլիսի ընթացքում Խուդատյանն ասաց, 10 կամուրջ եւ 2 տրանսպորտային հանգույց են կառուցել։ Ավարտել են նաեւ Վեդիի ջրամբարի կառուցումը։ Մինչդեռ կառավարությունը 2021 թվականին նախընտրական խոստում էր տվել 5 տարվա ընթացքում կառուցել 18 ջրամբար։ Գործընկերոջս հարցին ստացվում է խոստումները չեն կատարել։ Խուդատյանն ասաց. Որ մեր կապալառու ընկերությունները ընտրվում են մրցութային կարգով եւ հետեւաբար նույնիսկ կառավարության մեծ ցանկության դեպքում մենք չենք կարող երաշխավորել ժամկետում իրականացվող աշխատանքը։ Խուդատյանն անդրադարձավ նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի էներգետիկ համակարգերի միացմանը։ Այո, միանշանակ եւ աներկբա Հայաստանի եւ Ադրբեջանի էներգետիկ համակարգերը միանալու են իրար եւ փոխադարձաբար նույն պայմաններով օգտվելու են եւ արտահանման եւ ներմուծման հնարավոր պայմաններից։ Դրանից հետո Փաշինյանը հայտարարել էր, որ լավ կլինի Հայաստանի էներգետիկ համակարգը միանա նաև Թուրքիային։ Ինչպես է կյանքի կոչելու այդ ծրագիրը, եթե Թուրքիան ունի հատուկ պայմաններ։ Մեր համար առաջնահերթությունը մեր 4 հարևանների հետ էլեկտրահամակարգերի սինխրոն միացումը, ինչը ոչ միայն կոմերցիոն նշանակություն ունի, այսինքն ներմուծել արտահանելու տեսանկյունից, այլև գաղտնիք չի, մասնագետները կհաստատեն ինքը կայունություն է հաղորդում էներգահամակարգին։ Իրան-Ադրբեջան լարված հարաբերությունները չեն խանգարի։ Խուդատյանն ասաց, որ խոսել են Իրանի ՏԿ նախարարի հետ, քննարկում են, բայց չկա որոշում։ Խուդատյանը հայտարարեց, ապրիլից հայկական ատոմակայանը մեծ հավանականությամբ 5 ամսով դուրս կգա էներգահամակարգից։ Նոր ատոմակայանի վերաբերյալ էլ ունեն կարևոր որոշում։ Ատոմակայանի տիպը պիտի լինի մոդուլային։ Իդեպ, Միացյալ Նահանգների փոխնախագահը Հայաստան այցի ժամանակ կներկայացնի մոդուլային ատոմակայանի վերաբերյալ փորձն ու պատկերացումը։ Անի Աբաղյան, Էդիկ Մալաքյան, Անդրանիկ Մասուրյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, WhatsApp-ում եւ TikTok-ում կամ այցելեք 3w abcmedia.am պաշտոնական կայք։